ծնվելու պահից մենք փնտրում ենք մարդկանց այն ամբողջ բազմազանության մեջ, որ մեզ տրվում է մեր կյանքում, անընդհատ փնտրում ենք այն հարազատ այդ գծերը, այն ամենակարևոր բաները, որոնք մենք մեր մեջ զգում ենք ու զգում ենք, որ պիտի դրանք լրացվեն անպայման ուրիշների կողմից, իրենցից մեզ տրվող այդ ջերմության, իրենցից մեզ փոխանցվող նոր ինչ-որ պատկերացումների, ի վերջո մենք աշխարհի մասին պատկերացումները առաջին հերթին այդ էմոցիոնալ կապերի միջոցով ենք ձևավորում։ Ենթադրում եմ, որ ընկերությունը ավելի խորքային կապն է։ Ամենակարևորը ինքը չի պարտադրում անպայման գործողություններ, այսինքն չի պարտադիր չի, որ դու անես, ավելի կարևորը է, որ դու լինես։ Երբ որ դու կաս ինչ-որ մեկի կյանքում եւ ինչ-որ մեկը կա քո կյանքում, անկախ նրանից դու կյանքի ես փուլում, քեզ ոնց կպայս, որովհետեւ կյանքը կարա իրեն շատ անհասկանալի պահի, դու կարող ես պահի տակ մարդ ես, գլխիդ կամ մարմնի տալ, չգիտեմ, հատվածներում այնպիսի բաներ կատարեմ, որ չկարողանաս հասնել նույնիսկ օգնության քո ընկերոջը, բայց իմանալ, որ կա այդ կան, շատ հետաքրքիր է, որովհետև այդ այնքան հազվադեպ է լինում, այդ իսկական կան, ջերմ բանը, շատ այնպիսի ջերմություն է տալիս, ոչ մի էպիզոդիկ բան դրան չի փոխարինի հաստատ, նույնիսկ եթե ինքը հերոսություն չանի ամեն անգամ էլի քո համար եւ չգցվի ինչ որ դեղ սառած ջրերի միջից քեզ բրկելու, այդ չի ենթադրում, այդ ոչ մի պայմանականություն չի ենթադրող բան է։ Ամեն նոր ընկեր նոր գույն է բերում, հին ընկերների հետ արդեն գույները կան, բայց արդեն ստաբիլ են, նոր ընկերը նոր գույն է բերում, նոր վիճակ է բերում, նորությունը միշտ է լավ, ամեն ինչի մեջ որ չճահճանաս։ Առաջի անգամ մեր հանդիպում ոչ ուղղակի է եղել, ինձ խնդրեցին, որ ինչ-որ մեկի համար ինչ-որ մի բան անեն, Երևանում էի ու արեցին, հետո մոռացա, որտեղ ոչ մարդուն եմ տեսել, ոչ էլ իմացել, ձայնագրեցինք ու վերջացավ, հետո մի տարի հետո պատահմամբ ես լսում եմ մի երգ բանով Facebook-ով թե YouTube-ով, որին չէ դուր եկավ, շատ զարմանալի էր հայերենով, դե որ ամբողջ կյանքս Ռուբիկի հետ աշխատել եմ Հախվերձյան, միշտ այդ տեքստերը իմ համար, չնայած ես միշտ ասում եմ ուշադրություն չեմ դարձնում, բայց իհարկե նստում է ականջիդ մեջ, լսում ես, փնտրեցի YouTube-ով այս աջ ցախ նայեցի, լսեցի որ կար ծանոթ երգեր, պարզես որ ես էի նվագում, հասկացա որ փաստորեն Լիլիթի համար եմ նվագել, հետո դրանից հետո ծանոթացանք արդեն Երևանում նոր գործ, որ ուզեցին կրացեմ գիտարները վանել, ու դրանից հետո դες բնականն է ամեն ինչը գնաց ու հիմա ես վերջի ձայնասկավառակ ասեմ, ամբողջությամբ ես աշխատեցի իր համար ու ընդել եկավ հենց Բրյուսել, միասին ձայնագրեցինք, հուսով եմ, որ մարդկանց դուր պիտի գա այդ դիսկը։ Այդ մտերմությունը, որ մեր մոտ ստեղծվեց, շատ սպեցիֆիկ, շատ իրոք շատ սպեցիֆիկ էր, հատկապես այն իմաստով, որ ինքը Երևանում չի բնակվում, ինքը ուրիշ քաղաքում է, ես էստեղ եմ, ու մեր մոտ ամբողջ այդ եւ ընկերական շփումները եւ ստեղծագործական այդ պրոցեսները բոլոր այս նոր տեխնոլոգիաների միջոցով է կատարում, մենք իրար այդ, չգիտեմ, երկեր ենք ձայնագրել հեռավորության վրա, մենք իրար այդ բազմաթիվ հարցեր ենք քննարկել Երևանից Բրյուսել հեռուստական ուրջի միջոցով, պայմանականությունները երբեք չեն դեր խաղում, երբ մարդիկ իրար գտնում են։ Վերջին իմ սկավառակի երգերից մեկը շատ պատահաբար ստացվեց, ես չէի պատրաստվում այդ երգը գրել, ուղղակի այդպես
հանգարց պայտակ ես արագորը գրարեցի եւ այլն ու միանգամից մեղեդին բարեր ուղարկում եմ Տիգրանին հերախոսով արձագանք չկա զարմանալի էր իմ համար էլ որովհետեւ սովորաբար նույն մտածում արձագանք չկա երևի զբաղված է հետո ասում չէ եթե զբաղված է սովորաբար ասում է գնայեմ ավելի ուշ կգրեմ դան չկա մի ժամ երկու ժամ երեք ժամ ասեմ ուրեմն դուրս չի եկել մեկ էլ հանկարծ երկու ժամ հետո ես մեքենայում խաչմերուկում կանգնած հեռախոսս ինչ որ ինձ նշան է տալիս որ ես վան եմ մեյլ եմ ստացել ու ես տանում եմ մի հատ այդ երգը որ ես իրան ուղարկել արդեն գրեթե ամբողջական գործիքավորված այնպես ինչպես ինքը համարյա այնտեսքով ինչպես ինքը հետագայում սկավառակում ներառվեց ու ես ինձ անակնկալ ինքը նույնիսկ չէր ինձ նախապատրաստել ես օրինակ լինիթի հետ նոր ձևով ինչ որ գործեր սարքեցի որ երբեք չէի անում այդ ձևով նոր բաներ որ պետք էր ես հաղթահարեի որովհետև ինքը ինձ շատ մերկ մեղեդի է տալիս ասենք հեռախոսի մեջ ձայնագրած ուղղակի մեղեդի ու այդ ամեն ինչը ինձ շատ հաճելի է իր այդ աշխատել հենց այդ իմաստով էլ նաև հետարքիր է որ ունեմ 100%-անից ազատություն այսինքն ուր կուզեմ կգնամ ոնց կուզեմ կանեմ հարմոնիզացնելուց սկսելուց եւ ձայներ ավելացնել կամ ինչ որ գործիքներ որոշել այդ ազատությունը ինձ տալիս է ու դրա համար ինձ շատ հաճելի է աշխատել այդ շատ հետաքրքիր է Señalando tu sombra que me abraza con su aliento suave y peligroso, coloreando, dibujando, ya he perdido la realidad. Si tú eres mi dibujo o el que ayer me hizo llorar. Y eso es un espectáculo de arte. Hay toda Marta Numan y que el gelo hay que no es Լիլիթը դե նոր է ինքը բեմի վրա շատ ասենք երիտասարդ կատարողանավ ու ինքը հակված է լսելու ասենք մենք փորձ ունենք ավելի շատ տարիներով բեմի վրա ենք ամենք ինքը շատ ուրախ է ամեն ինչը լսում է եւ ընդունում է կարծում եմ որ այսքան ժամանակ դեռ վատ բան իր համար չենք ասել ես el rosa que escondía la tristeza en tu pecho cuando me mentías Այդ համախոհությունը շատ կարևոր բան է, եթե որ մենք իրար հեշտ հասկանում ենք, այդ ամեն ինչը շատ կարևոր է այս գործի մեջ։ Ինձ շատ է դուր գալիս իր մեղեդիները թեթև են, ոչ մի ծանրություն չկա ու դրա համար էլ փորձում ենք ասենք շատ ավելի թեթև է տամ, թեթևի մեջ անել, մեծ օրկեստրը հիմա հանել ենք դուրս։ Ֆոնս ասեմ, այդ է, երևի տեքստերը հաճելի են, ես քեզ սիրում եմ կամ շատ չեմ սիրում, սենց հետ ոնց որ ասում են, մի բառը որ երեք անգամ կրկնում ես, լավ երգա, իր մոտ չկա այդ բանը, մի հատ ամեն բառից։ Չէ, կա երկու հատ կարծեմ։ Ստեղծագործական հակասություններ կամ ինչ-որ փոքրիկ հակամարտություններ, եթե ունենում ենք, ես միշտ գիտեմ, որ Հիմքում մի ցանկություն կա երկուսից մոտել, որ լավ ստացվի։ Հետաքրքիր առանձնահատկություն կա Տիգրանի մոտ, երբ ինքը ընդհանրապես փորձում է այնքան աննկատ իր այդ ամբողջ հսկայական աշխատանքը անում, պրոֆեսիոնալ երաժշտի, պրոֆեսիոնալ նվագակցողի, այն աննկատությամբ, այն նրբանկատությամբ անել, որ միշտ քեզ թողնում է առաջին պլանում։ Ես այդ ամեն ինչը հասկանում եմ եւ իմ համար դա շատ կարեւոր է, որ այդպիսի պրոֆեսիոնալը իմ մեծ հաշվով ես սիրող եմ, դեռ նոր եմ սկսել ու շատ բան ունեմ սովորելու։ Իմ հետ քայլ-քայլ սովորացնելով գնում է այդ ստեղծագործական պրոցեսի ընթացքում։ Այդ վստահությունը, որի պակասը կարող է ցանկացած ստեղծագործող, ես այդ վստահությունն այս պահին ունեմ, որովհետև իմ բոլոր այդպես սխալվելու, չգիտեմ, հնարավորություններով, հանդերձ, որոնք ես լայնորեն օգտագործում եմ, ես ունեմ այդպիսի մի
կարևոր ընկեր իմ կողքին, ու որ չի բացակայի կարևոր բանը։ Այդ նրբանկատություն, այդ համեստությունը ամենա իր ուժեղ ու երբեմն իր ամենախանգարող կողմերից է, որովհետև ինքը որպես պրոֆեսիոնալ երաժիշտ, ով նաև իր կյանքի գործը ունի, արդեն 10-13-րդ տարին իր Արաքս խումբը բելգիա հայ ինքը ստեղծել է, իր ուղղակի չքնաղ փոխադրումներով, մշակումներով եւ շարունակում է մինչեւ հիմա։ Մեծ ուրախությունն է դա, որ ինքը ես հուսով եմ, որ ինչ որտեղ ես իրան կարողացել եմ այդ ընթացքում ոգևորել, այդ ամբողջը անել ու մնալ այդքան համեստ, այդքան, չգիտեմ, այդքան իրեն հավատարիմ, հա, մարդկային իր կերպարին, բոլորին չի հաջողում։ Որ ինքը անում, այ դա գործը, ես ասկամ, որ դա կարևոր է, որ դա վաղվա համար է, ես չգիտեմ իմ երկերը վաղը, ինչ որտեղ կլինեն և ինչ տեր կխան և, բայց գիտեմ, որ ասենք էլ Արաքսի մշակումները, իրանք իմ համար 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 Ես ինձ որպես ստեղծագործող նախ չեմ համարում, ամբողջ կյանքս աշխատել եմ շատ լավ ստեղծագործողների հետ, ու երբեք ինձ այդ բանը չեմ տվել, այդ իրավունքը չեմ տվել ստեղծագործելու։ Իմ համար ստեղծագործողը միտք պետք է բերի, ինչ-որ մի բան պետք է, նոր բան պետք է բերի։ Հիմա ես եթե կարողանում եմ ինչ-որ ձևով ձևավորել ու գեղեցկացնել, ավելի տեսք տալ, շատ ուրախ ու երջանիկ եմ, ինձ դա հաճույք պատճառում է, եթե ինք բերողն էլ գող ամենում, իտ արդեն շատ լավ։ Եթե այդ միտքը ունենաս, որ սա վերջներ ու հասանք ու վերջացավ, արդեն մի անգամից կկանգնես էլ, կվերջացնես, չէ, միշտ էլ ավել ես ուզում, ուզում ես միշտ հետո երաժիշտը ոնց որ էքզիբիսիոնիստ լինի, չէ, պարապում ես հետո, որ քեզ ցույց տաս, ոչ թե քեզ, այդ քո արածը, եթե ցույց չես տալիս, նշանակում է դառնում ես դասատու, լավագույն դեպքում կամ բիզնես ես դրում ու վերջապես փողից աշխատում։ Մի անգամ Ռուբիկը Հախվերդյան ինձ շատ սենց խորամանկ հայացքով նայեց, ասաց,
Տիգրանի վրա մատնացանելով ասեց. Տեսնես ինչ նվեր եմ քեզ արել։ Ես չգիտեմ ինչ նկատել, բայց այդ ընկերությունը նվեր է իրոք, այդ տիպ, որովհետև այդ տեսակ երևի շատ հազվադեպ լինում։ Ես գիտեմ, որ դա նվեր է, ես գիտեմ, որ դա այդպեսի թանկարժեք գանձ է, ես դա ունեմ ու ինքը մնալու է անկախ խասում, այդ բոլոր ինչ-որ վայրի վերումներից, որ կյանքը կարող է անել։ Իմ ոտ շատ հաճախ այդ գացողությունը, որ ես ուղակի ունեցել եմ այդպես իմ մեծ եղբայր և հիմա իրան ուղակի պատահաբար գտել եմ, լինում են չէ մարդիկ, որ գտնում են, հիմա ես այդպես տարիներ անց մեծ եղբայրս գտել եմ, միշտ ուզել եմ ունենալ այդ մեծ եղբայր և հիմա իրեն գտել եմ և շատ ջեր մեծ բանը կա, զգացողությունը, կամ ասենք, երբ երկուսով մենք ճամփորդեցինք այս աշնանը նաև, գնացինք փառատոնի, մասնակցեցինք եւ այդ արկածների մեջ բազմաթիվ հայտնվեցինք, այդ հանգստություն, հանդարտությունը, որ կա, երբ որ գիտես, որ ոչ մի բան չի կարող պատահել, միևնույն է, մի բան կանենք, որովհետև Տիգրան է, դա խնդիր չի կարող լինել, ինչ էլ պատահի, մի բան, մի լուծում կգտնվի։ Ստում է նախախնամություն պետք է լինի, պատահականություններին չեմ հավատում, պետքան շատ, բայց ինչ-որ տեղ, ինչ-որ բան հաստատ գծված է, որտև իմ բոլոր ընկերներն էլ ժամանակի մեջ հանդիպել են ու մնացել են, ասենք Հակոբ Ճահասպանյանը լինի, Ռուբեն Հախվերդյանը լինի, չնայած մենք միշտ ասում ենք, որ մենք ընկերներ չենք արդեն, այսքանից հետո էլ ինչ ընկեր, արդեն հարազատների նման ենք, հուսով եմ, որ նույնն էլ Լիլիթի հետ կլինի և բոլոր իմ նոր ընկերների հետ, որ այստեղ Արաքսով նվագում ենք, ընկերները մի խոսքով շատ կարևոր բան են, առանց դրանց կյանքը մոնոտոն, անգույն ու անհետաքրքիր կլինի։ Կան մարդիկ, ովքեր ստեղծված են ընկեր լինելու համար։ Ես գիտեմ, որ Տիգրանը ունի ընկերներ, որոնց հետ տասնամյակներ շարունակ մտերիմը, և այդ կապը չի փոխվում, չի թուլանում, չի ընդհատվում, այսինքն կամ ընկեր ես, կամ ընկեր չես, հիմա ինքը ընկեր է։ Չեմ էլ ուզում մտածեմ ընդհանրապես, ինչպես կլիներ, եթե մենք ինչ-որ կյանքի մի փուլում չպատահեինք իրար, այդ իմ համար փակ թեմա է, դրան չեմ էլ անդրադառնում այդ հարցին և ուղղակի շնորհակալ եմ, որ այդպես պատահել է ու ես այդ կարևոր ընկերությունը ունեմ իմ կյանքում։